Ուրեմն գամո քարտուլի ոցնեբա պարլամենտի երոնուլի բանկիս պրեզիդենցի բարեպս։ Մարտոլի գունդիս արմամատգանելի լևան կոբերիձը կոբագվենիտածիս գանգան մարտեպասելիս։ Հասել ուդեպա երոնուլի բանկի դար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 իս Ալազեմ թավարի արիս իսրոմ էրոնուն բանքս այկս արիս իսուցղեպա, ռոմլսաց այկս հուլի ինպորմացիա, լարիս կուրստան միմ դինարը պրոցեսեպտան դակավ շիրևիտ, չեսավամիսատ չվեն ռոգործ պարլամենտիս ձևորև, Հարիս գուրստան դակավ շիրեմի, չես ավոմիսատ մատան սակվոնց պրոպիսիոնալում ժելուբը գոյքնեմ ամսակտան դակավ շիրեմի։ Հելիսուպլեպիս էկոնոմիկուր պոլիտիկաս մի իչնեմ են Հարիս գավուպասուրեպիս մտավար միզեզատ Սակարտոլոս խելիսուպլեմամ դա ազիանա, զիանի միախենա, էկոնոմիկ աստա, ես իչոյուս ծալիան սերիոզուլ խերոտ։ Երոնուլ բանգզ է գադաբրալեմամ էր պիքրով ամշենտ խոյվաշի ահարարիս, ահարարիս ադեկատորի, ամիս ձիրիթադի պրոբլեմա մոտիս խելիսուպլեմիդան դա առա երոնուլի բանկիդան էր չեն միսոզրելան։ Վիտրե դեպուտադեպի պարլոմենչի երոնուլի բանկիս պրեզիդենտիս միսուլի սաղուցիլ է բլովազես աոբրոբեն երոնուլի վալուտա գավուպասուրեպիս ռեկործ Մոմավալի շաբատքույրիսադա որշաբատիս կուրս դա ադգենց։ Սագանգաշո վիտարեպա սավալուտը ջիխուրեպշի սադաց էրթի ամերիկուլի դոլարիս պասի որի լարի դա սամուծտա ատիդան սամուծտա թոտխմետ թետրամդիա։ Հատոմ գավուպես ուրդալարի էկոնոմիստը բիմթարովիս գարդա ումոլ պասուխիսմ կեպլոբազ է սավուպրովեն իսենի էրոնուլի վալուտիս գավուպես ուրեպաշի գարգու է ուլի ինտերես ճգուպևիս դա ինտերեսևաս խետավեն դա էրոնու� Ասիվ աստան երտատ իծգեպա լարիս կավուպասուրեպա, դա ես մոլոդինի ակս խոյելաս, ակս ազուկատոյպաս, ակս պազրիս մոնացիլ ես, չես ավուսատ բիզնեսիս գարգոլից արումատգենլեպի, ռումլեպի ծինաս առազուգով Եկոնոմիկ ուրմագունմա ուպրով մետի ունդայի մուշավոս իմազերով միթում մետ ես ամպերիոչի կա ծավոլտո շեմոդի նեպեպի ռամենայիրատ գայիզարդոս, դա աման ուտկատ ասետիմ ձիմէ դարդխմա արմիախինոս լարիս կուրս։ Ապասուրեպիսրիալուր Ակրվատ ես գամութիս, մետից, ախան էրումնուլի բանքի ամանձը խելս առական էպս, ես էպի առակատությությությությությություն էպս աներ էպս, ես էգի գամութիսրով մած ահոգտ ինտերեսի ռոյսին, կավպասուրեպա մողթես։ Հավետ էրոնուլ բանք շիկիտ գես լարիս կուրստանդակավ շիրեպիտ կոմենտարի աղարգայակայթ հեսրատգան ամսակիտ խզը գուշինի սավուբրես։ Էրոնուլի բանքիս պրեզիտենտ բագուշին ժուրնալիստեպս կանուցխադերոմ Բերջեր գավուակ էթետ կոմենտարի, մաչորի սարի ստետալուրի կոմենտարի երոնուլ բանքիս ուեպ գորձ է գամոքրեղնեպուլի, բորոն դրոյիդել ծալիբադով աստան տակավ շիրեպիտ, չեմիս դիագիտ խատրով պունդամետուրի պակտոր
რაც ასევე მოლოდინებთან არის დაკავშირებული. ჩვენ თუ დავინახავთ, რომ კურსის ეს მაჩვენებელი დიდი ხნით იქნება გადახრილი მისი ფუნდამენტური მდგომარეობიდან, ამან შეიძლება შეუქმნას საფრთხე ინფლაციას და ჩვენ, რა თქმა უნდა, ამაზე მოახდენთ რეაგირებას, მათ შორის გამოვკაცებთ მონეტარულ პოლიტიკას. ლარის გაუფასურებამ არაერთი პრობლემა შეუქმნა მოსახლეობას. ამბობენ, რომ საკვები პროდუქტის გაძვირებასთან ერთად საგრძნობლად არის გაძვირებული საწვავი და მედიკამენტები. ლარის გაუფასურება ყველაფერს უქმნის პრობლემას, არა მარტო მე, საერთოდ ქვეყანას. და რეთი უნდა გაძლიერდეს ყველა მეთოდით. არც ეკონომიკა, არც წარმოება, არც არაფერი. კიდე კარგაცა. მაგრამ საწვავიც გაძვირდა, მედიკამენტები. კაი, პური არ გაძვირდა, მაგრამ წონაში ხო შემცირდა რა, იგივე გაძვირება. რო ყიდულობდი კილოს ყიდულობ 200 გრამს, ნუ შეგაცხდი. გრავქნათ, აბა თავზე მოძალა არ არის და რა ვიცი, აუყურებ ახლა და გაგიშებული ვარ. სამამდე ადესა, 300-მდე ავა ალბათ. წამლები გაჟურდა საშილად. პროდუქტები თავის თავად. ყველაფერი თითქმის ყველაფერი გაჟურებულია. შეგახსენებთ, რომ ლარმა გაუფასურება 2013 წლის ბოლოს დაიწყო, მაშინ როდესაც 1 ამერიკული დოლარი 1 ლარი და 66 თეთრი ღირდა. გაუფასურების პირველი ტალღის შემდეგ დოლარის ღირებულება 1 ლარსა და 75 თეთრზე გაჩერდა. 2015 წლის ნოემბრიდან კი რეკორდული გაუფასურება დაიწყო და გასულ წელს 1 დოლარის ფასმა 2 ლარსა და 79 თეთრსაც მიაღწია. გაზაფხულიდან ლარი 2 ლარსა და 13 თეთრამდე გამყარდა, თუმცა შემდეგ ისევ გაუფასურების ტენდენციას დაუბრუნდა და დღეისათვის გაუფასურების ახალ რეკორდს უკვე თითქმის ყოველდღიურად ამყარებს. პრეზიდენტის ადმინისტრაციის უფროსი გიორგი მარგველაშვილის წინააღმდეგ ბრძოლის ახალი